Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Կիրակի աշխատանքային ընթրիք է ունեցել Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանիի հետ։ Աղքի գրասենյակի տարածած հաղորդագրությունում կարդում ենք, որ հանդիպման ընթացքում Գրիգորյանն ու Շամխանին քննարկել են տարածաշրջանում ստեղծված անվտանգային իրավիճակը։ Իրանական մամուլը տարածել է Շամխանիի ելույթը։ Իրանցի բարձրաստիճան պաշտոնյան շեշտել է, տարածաշրջանում լարվածությունը որևէ մեկի օգտին չէ։ Մարտահրավերները պետք է լուծել խաղաղ մեթոդներով համատեղ ջանքերի գործադրմամբ։ Շամխանին նաև ընդգծել է հյուսիս հարավ-տարանցիկ միջանցքի կարևորությունը Հայաստանի և Իրանի առևտրային հարաբերությունների ամրապնդման հարցում։